Բարև բոլորին, ձեր հետ Innovatech-ն է, և այսօր կխոսենք այն մոնիտորի մասին, որը վերջերս դարձել է իմ setup-ի անբաժան մասը։ Դե իհարկե խոսքը գնում է AUX Q27G3 մոնիտորի մասին։ Քանի որ այս մոնիտորի տեսքը մինիմալիստիկ է, նա համապատասխանում է ցանկացած setup-ի։ Եկեք խոսենք ամենակարևորից, թե ինչ կա մոնիտորի ներսում։ Ուղղակի նայեք այս թվերին՝ 320 Հց հաճախականություն և 2K կետայնություն, որն էլ հայտնի է ինչպես QHD։ CS 2-ի նման մրցակցային խաղերում սա ձեզ լուրջ առավելություն է տալիս, քանի որ պատկերը ավելի սահուն է։ Մինչդեռ IPS մատրիցան գույները դարձնում է այնքան ռեալ, որ սյուժետային խաղերը լրիվ ուրիշ մակարդակի վրա են։ Ձախ կողմի մոնիտորը աշխատում է VA մատրիցայով, որը իհարկե ավելի լավ է արտացոլում սև գույնը, բայց այդքան էլ ռեալ չեն գույները։ Նաև կարող ես դիտել մեր տեսանյութերից մեկը, որտեղ բացատրում ենք, թե որ մոնիտորը ինչի համար է նախատեսված։ Պարզապես սեղմիր այստեղ։ Եվ այս հզորությունը կարող եք գնել Innovatech-ից ընդամենը 164 000 դրամով։ Լայքիր այս վիդեոն, բաժանորդագրվիր մեր էջին, կհանդիպենք հաջորդ հոլովակում։